Սարգիս եւ Մանո Գրիգորյանները ամենաօրինակ ելեզույթերից մեկն են։ Նրանք անցած տարի մեծ շոկով նշեցին իրենց ամուսնության 10 տարին։ Սարգիսը եւ Մանոն ունեն 2 դուստր՝ Էվան եւ Յանան։ Սարգիսը ունի եւս մեկ աղջիկ առաջին ամուսնությունից։ Նարեն մի քիչ ուրիշ սիրով եմ սիրում։ Հարցազրույցից մեկի ժամանակ ասել է Սարգիսը եւ ավելացրել. Նարեն շատ հարցերում կարող է մեղադրել ինձ, դա նորմալ է։ Ուզեմ թե ոչ ես իրեն չեմ կարող տալ այն ահռելի ժամանակը։ Իր համար անեմ այն, ինչ անում եմ Էվայի եւ Յանայի համար։ Պատճառը պարզ է։ Նրանք ապրում են ինձ հետ, նարեն իր մայրիկի։ Ժամանակեսեղության պատճառով շատ հարցերում թերանում եմ։ Հասկանում եմ, որ գալու է այնպիսի օր, որ նարեին ասեմ կներես։ Ուղղակի հիմա ես չեմ ունենում այլ ընտրակ։ Փորձում եմ ամեն ինչ անել, բայց այդ ամենը ինձ շատ-շատ քիչ է։ Ես հարյուրապատիկն եմ պարտավորանել։ Սա է պատճառը, որ իրեն փակ եմ սիրում։ Ինքս իմ մեջ իմ հանդեպսերը չեմ բարձրացնում, հասկանալով, որ իմ մեղքի բաժինը բավականին մեծ է։ Երբ վերլուծում եմ, ես սխալ չեմ, բայց երախան մեղավոր չեմ։ Իր հանդեպսերը տիեզերական է։ Ուրիշ է, նուրբ է, չեմ կարող նկարագրել։ Սարգիսի նախկին կնոջ մասին գրեթե ոչինչ չկա համացանցում, իսկ ով է նա։ Սարգիս Գրիգորյանի առաջին կինը Աննա Մուսայելյանն է։ Աննան ծնվել է 1981 թվականի սեպտեմբերի 10-ին, ապրում է Երևանում։ Աննան ավարտել է Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի դասական վոկալ բաժինը, աշխատում է Երևանի Առնոբաբաջանյանի անվան պետական երաժշտամանկավարժական քոլեջի, ինչպես նաև Ալեքսանդր Սպենզարյանի անվան երաժշտական դպրոցներում։ Նարեն դասերակցության մայրն է զբաղվում։ Նարեն մոր հետ է ապրում, մենք այդքան շատ չենք շփվում, իսկ ուղղակի շփման մեջ ես իրեն ինչ որ խրատն եմ տալ չեմ կարող։ Եթե մի բան ասում ես, հետևողականությունը պետք։ Ես չեմ խանգարում, որպեսի մայրն իրեն դաստիարակի։ Նրա մայրը լիարժեք իրավունք ունի, որովհետև ինքն է մեծացրել երեխային։ 1-2 կամ 3 շաբաթը մեկ հանդիպելիս խորհուրդները տալը կարծում եմ սխալ է։ Նարեի մայրը հրաշալի մայր է եւ կարծում եմ գիտի ինչպես պետք է դաստիարակել։ Ես փորձում եմ օգտակար լինել, որքան ժամանակ ասել է Սարգիս Գրիգորյանը։